Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, եթերում ես եմ և կրկին խոսելու ենք արվեստից, մշակույթից և այն ամենից, ինչ մեզ դարել ի վեր պահել և շարունակել է բերել մինչ օրս։ Այսօրվա հյուրս հետաքրքիր մի ռեժիսորը, ով տարիների բավականին փորձ ունի և բազում նկարահանված և բեմադրված ներկայացումներ։ Հյուրս Այդա Հովանիսյանն է, ռեժիսոր, պրոֆեսոր, մանկավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետի արվեստանոցի ղեկավար, նախկինում Ամբիոնի վարիչ։ Տիկին Հովանիսյան, շնորհակալ եմ ժամանակ գտնելու համար և մեզ այցելելու համար, նախ ինչպես եք։ Աշխատում եմ լինել լավ։ Իսկ ստացվում է։ Ոչ միշտ։ Այո։ Որովհետև ձեզ քաչ հայտնի է, որ արվեստագետները մի այլ կերպ են ընկալում այն ամենը, ինչ շրջապատում է իրենց, ինչ շրջապատում է մեր հայրենիքը, մեր պրոբլեմները, մի ուրիշ քաղաքացիական դիրքորոշում ունեն նրանք, իհարկե ազնիվ արվեստագետների մասին է խոսքը, ոչ բոլորի մասին, իհարկե։ Տիկին Հովանիսյան, դուք շատ կարևոր մի բան ասացիք, այո, ազնիվ արվեստագետների և չվախեցող արվեստագետները, որովհետև նայում ենք մտավորականները կարծես լուր են, անտարբեր են, արվեստագետները լուր են, անտարբեր են, անշուշտ ոչ բոլորի մասին է խոսքը, բայց մի տեսակ համատարած կարծես լռություն և անտարբերություն է, ինչի մասին է սա խոսում։ Գիտեք ինչ, ես չեմ կարծում, որ արվեստագետը, որը ծառայում է իր գործին և իրեն գործի միջոցով է իրեն վերաբերմունքը արտահայտում, նա որևէ վախենալու, խուսափելու, ինչ-որ առիթ պետք է ունենա։ Այդ դեպքում ինչու են լռում։ Մենք մեր աշխատանքով ենք խոսում, մեր գործերով ենք խոսում, գիտեք ինչու, որովհետև այսօր այնքան մարդիկ են խոսում, և մասնագետներ, և քաղաքագետներ, և քաղաքականությամբ զբաղվող մարդիկ, արվեստագետը ինչու պետք է լրացնի այդ շարքերը։ Նա պետք է իրեն գործով, իրեն բեմադրությամբ, իրեն ֆիլմերով, իրեն նկարներով, իրեն երաժշտությամբ խոսի, ես այդպես եմ կարծում։ Մասամբ համաձայն եմ ձեր կարծիքի հետ, Տիկին Հովանիսյան, բայց տեսեք, երբ մենք կորցրեցինք Արցախը, լռեցին արվեստագետները, երբ մենք կորցնում ենք հողեր, լռում են արվեստագետները, այժմ մի նոր ինչ-որ բան է առաջ եկել Եվրոպային միանալու հետ կապված, որտեղից գալու են բարքեր, որոնք կարծես մեզ հայերիս բնորոշ են, այսինքն երրորդ սեր և այլն և այլն, կրկին լռում են արվեստագետները, դա ինչպես բացատրենք։ Գիտեք, երևի ես ձեզ հիասթափեցնեմ, մենք Սիլվա Կապուտիկյան չունենք այլևս, երևի այդ որակի, այդ մակարդակի, այդ ստատուսի արվեստագետ պետք է ի հայտ գա և կարծիք արտահայտի։ Շատ լավ։ Համոզեցի ձեզ։ Չեմ կարծում համոզեցիք, Տիկին Հովանիսյան, որովհետև այնուհանդերձ այդ դեպքում ինչու են համաձայնում այն ամենի հետ, ինչը կատարվում է, սա մի քիչ հակասող է, ճիշտ է։ Գիտեք, կարծում եմ չեն համաձայնում։ Վախենում են խոսել։ Ես օրինակ չեմ համաձայնվում շատ բաների հետ, բայց ես Ամբիոն չեմ տեսնում ինձ համար, իմ Ամբիոնը իմ բեմն է, իմ տահավարն է և այլն և այլն։ Ենտեղից ես խոս, իմ խոսք ասում եմ և կարծում եմ հասնում է իմ հանդիսատեսին։ Հասնում է, որովհետև բոլորովին վերջերս դուք բեմադրեցիք ներկայացում ինձ ետ կանչիր և ես կգամ, որը նվիրված էր զինվոր տղայի պատմությանը, որը իրական իր գրվածքներից ելնելով սցենարը, այո, հավաքվել և բեմադրությունը տեղի ունեցել։ Թերևս դուք ձեր խոսքով, ձեր ներկայացմամբ եք դա ցույց տալիս հանդիսատեսին։ Իդեպ, ինչպեսի արձագանք եղավ այդ ներկայացումը, ինչպեսի արձագանք ստացավ։ Չեմ լինի համեստ այս դեպքում և կասեմ, շատ բարձր գնահատական ստացավ ներկայացումը, որովհետև արված էր իմ կողմից շատ ազնվորեն և այն ժամանակահատվածն էր, որ երևի թե նման աշխատանք պետք էր մեր հանդիսատեսին, դժվարությամբ ստեղծվեց այդ գործը, շատ դժվարությամբ, որովհետև ես էի գրել հաշվի առնելով, իդեպ ձեր մասնակցությունը,
Եվ ընդհանրապես պիեսը գրվեց փորձերի ընթացքում, որը շատ հետաքրքիր ֆորմատ է դա, եւ մասնակիցները այնտեղ մասնակցեց այդ հերոսի մայրը, որին ես դժվարությամբ եմ համոզել, որ նա լինի մասնակից, եւ շատ տպավորիչ էր, հուզիչ էր, եւ ստացա ես բազմաթիվ դրական արձագանք, որի համար ես ինքս շնորհակալ եմ մասնակիցներին։ Տիկին Հովանիսյան, ես ինքս ներկա բախտ եմ ունեցել ներկա լինել այդ ներկայացման պրեմիերային, եւ պիտի ասեմ, այո, հուզվել էի։ Իսկ հիմա ինչու չի շարունակվում, ինչու չեք ներկայացնում, չեք շարունակում ներկայացնել։ Գիտեք, մենք խաղացել ենք տարբեր վայրերում, ներկայացումը տարել ենք Գյումրի, եւ այնտեղ զինվորական ահագին դասակներ կային, բոլորը զինվորներ էին, մեծ մասը հանդիսատեսի, եւ շատ հուզիչ եւ շատ մեծ բուրըն ընդունելություն ունեցավ։ Ընդհանրապես ներկայացում Թաթերա պրոյեկտը գումար պահանջող պրոյեկտ է, գիտեք։ Իհարկե։ Եվ որպեսզի այդ ներկայացումը ունենա հետագա կյանք, պետք է գումար դրվի։ Իսկ գումար դժվար հայթայթել դնել։ Ես կարծում եմ, որ ռեժիսորը չպետք է գումար հայթայթի։ Ես կարծում եմ, որ դա պետք է լինի պետական հոգացության ներքո, այսինքն ձեզ պետք է առաջարկեն։ Ճիշտ է։ Այդ արդյունքում նա դուք հրաշալի մի ներկայացում եք դրել, եւ դա պետք է ֆինանսավորվի։ Եկեք մենք ձեզ ներողություն ֆինանսավորենք, եւ դուք գնացեք շրջագայեք։ Գիտեք, ես բազմաթիվ գործեր եմ արել եւ տարել եմ դուրս Հայաստանից դուրս, եւ ես պետք է ասեմ, որ ոչ մի անգամ ես չեմ դիմել նախարարությանը, մշակույթի։ Հիմա մի քիչ այլ է կոկոչիկ բանում, այո, երկար է կրճատում եմ ես։ Ես ընդհանրում եմ, կարծում եմ, որ նախարարությունը ունի ինչ-որ ֆոնդեր ֆինանսային, որ կարող է աջակցել։ Ես չեմ դիմել, մտածելով, որ իրենք պետք է շագրգռված լինեն։ Ցավոք, նախարարությունը չես հասկանում, թե ինչ է աջակցում, այսինքն աջակցում է զկանչ, չեմ կարող անգամ մտաբերել, երբ եղավ դա գետնանցումի տակ, ինչ որ անհասկանալի մարդիկ ճճճվում, վազվզում են ներկված եւ այլն, դա ֆինանսավորեցին։ Իսկ այ ինձ յետ կանչիր եւ ես կգամ, եւ նմանատիպ ներկայացումները չեն ֆինանսավոր, չեմ կարողանում հասկանալ սկզբունքայինությունը եւ լոգիկան։ Չեմ կարողանում։ Ես կարծում եմ, դա մի process է, որ մասնագետները պիտի գնահատական տան, պրոֆեսիոնալները, պատահական մարդիկ շատ կան այս ոլորտում, ու ֆինանսավորեն, ու ոչ, չէ՞ որ դա շատ դժվար։ Շատ կարևոր բան ասացիք, մասնագետները, այսինքն ամեն մի բնագավառում, ամեն ինստիտուտում պիտի աշխատի բանիմաց մասնագետ։ Այն էլ հիմա գիտեք, շատ կարևոր է այդ միտքը, բոլոր ոլորտներում ես կարծում եմ պակասություն կա մասնագետների, արհեստավարների, կործանվենք մենք, եթե այս հարցի վրա ուշադրություն չդարձնենք։ Եվ ի վերջո Հայաստանի Հանրապետությունը այդքան հարուստ պետություն չի, չունի այդ մեծ հնարավորությունները, ուստի ամեն մի կոպեկ պետք է հասցեագրվի ճիշտ կերպ, ճիշտ գործին, որպեսզի և գործը կյանք ունենա, շարունակելի լինի, և այդ գումարը արդարացված լինի։ Այո, շատ համաձայն եմ ձեզ հետ, շատ համաձայն եմ։ Եթե բոլորովին վերջերս դուք Մոսկվայի տանից առաջարկ ստացաք, եւս մեկ գեղեցիկ ներկայացում կյանքի կոչեցիք, կցանկանայի ավելի մանրամասն խոսենք այս մասին։ Ինչպես դա ստացվեց, ինչ առիթով, ինչ ներկայացում էր, ովքեր էին խաղում։ Կարծեմ դուք եղել եք այդ ներկայացմանը, նույնպես շնորհակալ եմ, դուք շատ ակտիվ եք որպես հանդիսատես, եւ նույնիսկ արձագանքել եք, գրել եք ձեր դրական կարծիքը, դա շատ հետաքրքիր նախագիծ էր, որովհետեւ պետք էր ներկայացնել ռուսերեն լեզվով։ Քանզի իմ մասնակիցները, մեծ մասը իմ ուսանողներն էին ռեժիսորական առաջին կուրսի, հետևաբար պետք է հիասթափեցնեմ ձեզ, նրանք նույնիսկ ռուսերեն
դժվար էին հասկանում։ Օ՜, երբ ես դասի ժամանակ իրենց որևէ մի ռուսերենով էի դիմում, իսկ ես կարծում եմ ռուսերենը պարտադիր է նրանց իմացությունը, որովհետև մեր մասնագիտական գրականությունը հիմնականում ռուսերեն է։ Այո։ Նրանք զարմացան, ես էլ ռիսկի դիմեցի, և մենք սկսեցինք մինուսից, ոչ թե զրոյից, այլ մինուս 50-ից, սկսեցինք տիրապետել զբաղվել ռուսերենով։ Այդ պրոյեկտը ինձ համար ինչու էր նաև առանձնահատուկ, որովհետև ես շատ եմ սիրում Պուշկինին, դա վերաբերում էր Պուշկինի 225-ամյակին և Ռուսաստանի օրերին, տոնակատարությանը։ Ուստի պետք է ասեմ, որ այո, ես Պուշկինին համարում եմ, որ դա ազգի, իրենց ազգի իկոնան է և ճիշտ է։ Այնպես ինչպես հավանում եմ ես մեր Թումանյանին, Հովհաննես Թումանյանը նույնպես մեր խիղճն է, ազգի խիղճն է, ուստի գնացին աշխատանքները և այդ ներկայացումը նույնպես ունեցավ հաջողություն, որտեղ ներկա էին շատ հետարքիր մարդիկ, դուք վկայ էիք, հյուրեր, այո։ Այո, ես նաև կցանկանամ այդ հյուրերի մասին խոսել, այնտեղ էր նաև Կապյուրկինը, նախկին ազգային ժողովի նախագահը եւ այլն, նկարիչների միության նախագահ, եւ մենք հանդիսա ամենակարևոր հանդիսատես։ Եվ ծափահարությունները ինձ հիմա հիշում եմ, թե ինչպեսի մեծ ազգանք ստացան։ Եկեք խոսենք նախ ընդհանուր առմամբ, քանի ներկայացում եք դուք բեմադրել։ Կարող եք հիշել։ Գիտեք, ես այն մարդկանցից եմ, որ երբեք չեմ հաշվում, հաշվապահություն չեմ վարում, բազմաթիվ, շատ, շատ, այ, ես ավարտել եմ ռեժիսորական բաժինը, հրաշալի կուրսի ղեկավար եմ ունեցել Ռաֆայել Ջրբաշյանին, որին մինչ օրս ես մեծանում եմ մեծ հաճույքով, և իհարկե թատրոնով վարակող իրեն ասիստենտը Հրաչաղ Ազարյանը, որի միջոցով մենք բացեցինք այդ շրջանավարտներ այդ տարվա, բացեցին երիտասարդական թատրոնը, կոչվում էր Փոսի թատրոն։ Իդեպ ասեմ, այսօր Գոյ թատրոնի շուրջն է վիճաբանությունը գնում և Սև Ամպեր են կուտակված, այն ժամանակ էլ կուտակվեցին Փոսի թատրոնի շուրջ, և մենք պայքարում ենք, մենք ցավոք չկարողացանք հասնել մեր նպատակի։ Ինչպես այսօր։ Ես ենթադրում եմ, որ և ցանկանում եմ, որ գոյը հասնի իր նպատակին։ Բայց ինչպես տեսնում ենք, ոչինչ չի ձեռնարկվում, իր աղմուկը բարձրացավ և մարեց։ Բոլոր դեպքերում, սիրելիս, հույսը վերջում է կորում։ Եկեք հուսանք, որ լավ պիտի լինի, որովհետև թատրոն փակելը, տեղափոխելը, դա շատ նուրբ օրգանիզմ է թատրոնը, դա չի կարելի, գիտեք ինչպես, ոնց որ նմանեցնում եմ բարդ օպերացիանի վիրաբույժը, և կեսից ասեն թող այդ հիվանդինը տեղ, գնացինք մեկ այլ պրոբլեմի հետևից, չի կարելի դա անել, որովհետև կրկնվեմ թատրոնը, մի ուրիշ բան է, մի հրաշք բան է, թատրոն փակելը դա վանք փակել է նշանակում, եկեղեցի փակել է նշանակում, դա նշանակում է մի օրիորդ աղջիկ, աղջկան տաս զոհաբերություն, մի ինչ-որ կաշելոտի, ձինազավրի։ Այո, Տիկին Հովհաննիսյան, ընդհանուր առմամբ դուք, ինչպես ասացի, ծրագրի սկզբում դասավանդում եք Մանկավարժական համալսարանի կուլտուրայի բաժնում, քանի ուսանող ունեք։ Այսօր գնում է ուսանողության համար պայքար։ Ուսանողները դարել են անվճարունակ։ Միշտ, երբ մենք մտանք բակալավրիատ համակարգ և մագիստրատուրա առանձնացրեցինք, միշտ ես այդ ժամանակ բարձրաձայնել եմ, որ մեր Հայաստանում վճարովի ուսումը երևի չի համապատասխանի մեր մինտալիտետին, գիտեք ինչու, հնարավոր է և միջև հիմա էլ կա այդ պրոբլեմը, անվճարունակ ուսանողը կարող է լինել պահանդավոր, բայց ի վիճակի չի վճարել և նա պիտի մնա ուսումից
դուրս վճարունակը անտաղանդ է, բայց վճարունակին էլ մենք չենք կարող շատ, որովհետև այդ վճարներից կազմվում է մեր ֆինանսավորումը, մեր գումարը, այսպես ասած, կարծես փակ շրջանակ, այո, եւ մենք տուպիկի մեջ ենք, եւ ինչ են անում այն ուսանողները, որոնք վճարունակ են, վճարում են եւ դասի չեն գալիս շատ անգամ, հասկանում եք, այնքան պրոբլեմատիկ է սա։ Տիկին Հովանեսյան, արդյոք դրանից է, որ տուժել է մեր կինո արտադրությունը, այսինքն լցվել են սերիալներ, անորակ սերիալներ, որոնք հիմնականում իրենցից ներկայացնում են կրիմինալ աշխարհ, իրենցից ներկայացնում են դրամա, ծեծված հայկին եւ այլն եւ այլն, եւ արդյոք դա դրանից է հենց սկսվում, աղբյուրը այդտեղ է։ Գիտեք, դուք այնպիսի թեմա շոշափեցիք, կարող եմ ասել արդեն իմ կողմից չլչլված թեմա է, դա ես միշտ եմ խոսել եւ մինչեւ հարցը չլուծվի, թեման արդիական է։ Ու ուսանողներին միշտ ասում եմ, որ եթե ես չեմ ուզում, որ դուք գնաք եւ համալրեք այդ կիսագրագետ, անգրագետ սերիալները, այո, բազմիցս բոլոր հեռուստաընկերություններում կան թերի սովորած պրոֆեսիոնալիզմին նույնիսկ չդիպչած մասնագետներ, չակերտների մեջ, սերիալը իրավունք ունի լինի որպես հեռուստատեսային ժանր, բայց սերիալ նկարահանելու համար սերիալիստները, ես այդպես եմ իրենց անվանում, պիտի սովորեն ինչպես սերիալ նկարել, յուրաքանչյուր ժանր պահանջում է մասնագիտական վերլուծություն եւ մասնագիտական ուսում, ուսումնասիրեն, գնան այլ երկրներ, դե Բրազիլիան չէ, հիմնականը սերիալի, այսպես ասած, մայրաքաղաքը, դե գնացեք, տեսեք, սովորեք եւ այլն, որովհետեւ սերիալի դիտորդ էլ մենք ունենք, հեռուստադիտորդ պիտի լինի սերիալ, այնպես ինչպես ռաբիզը, բայց թե ռաբիզը, թե սերիալը չպիտի ուտի իսկական արվեստը, ճաշակով արվեստը, իսկ հիմա կատարվում է այն, որ խեղդվում ենք մենք, այո, այդ անգրագիտության մեջ, եւ մեր սերունդը ինչ վիճակում է հիմա, այո, հաճույքով կլսի ռաբիզ եւ չի լսի դասական երաժշտություն, մինչդեռ ռաբիզը չի ճաշակ աճեցնում, այլ դասական երաժշտությունն է հիմքը մեր ամեն ինչի, այդպես էլ դասական ֆիլմերը, որ ունեցել ենք, ունեցել ենք, այո, դեկուս այսօրվա ներկայացումները, ես իմ ուսանողներին ասում եմ, գնացեք նայեք, եկեք վերլուծենք, եկեք վերլուծենք, եւ դուք պիտի ասեք ինչն էր վատը, որովհետեւ դուք այսօր վատի վրա էլ պիտի սովորեք, եւ արդյունք ունենում ենք, ունենում ենք, գիտեք ինչ, եթե իմ շրջանավարտները, որոնք սփռված են աշխարհով եւ բարեբախտաբար ես կապի մեջ եմ իմ ավարտած ուսանողների հետ, շրջանավարտների հետ, այո, եթե ոչ 60-70%-ը ուսանողներիս կեսը, ես ճիշտ եմ ավարտացրել իրենց, ես չեմ կասկածում, ես չեմ կասկածում, ճանաչելով ձեզ, աշխատելով ձեզ հետ, Տիկին Հովանեսյան, ցավոք պայմանները այնպիսին են, որ շատ դերասաններ, ռեժիսորներ, երգիչներ, նկարիչներ ստիպված են լինում մեկնել Հայաստանից օտարափերում իրենց գոյը պահելու եւ արդեն ստեղծագործելու համար, ինչու այսպես ստացվեց, ինչու դուք չգնացիք ունենալով այն հնարավորությունը, որ շատերը կերազեն, այսինքն ես գիտեմ, որ ձեր զավակները բնակվում են Միացյալ Նահանգներում, դուք ունեք հրաշալի 4 թոռներ, ովքեր ապրում եւ սովորում, աշխատում են Միացյալ Նահանգներում, ինչու դուք չգնացիք, ինչու դուք կարողացաք դիմադրել, իսկ շատերը ոչ, թեև կրկնում եմ, ես երբևէ չեմ դատապարտում, որովհետեւ ես լիարժեք հասկանում եմ բոլորին։ Գիտեք, ես մի բառ կա, որից ես այդ բառի նկատմամբ շատ զգուշ եմ լինում, ես հայրենասերը, եւ երևի թե միայն ձեր տաղավարում ես այս հարթայ դեցի,
զգուշ են շատ, որտեվ հայրենասիրությունը շատ պատասխանատու գործ է։ Հայրենասեր միայն ասելով չի, գործով պիտի հաստատես։ Ինձ թվում է, որ ես էստեղ դեռ ավելի պետք եմ, քան այնտեղ։ Ես էստեղ իմ հայրենիքն է, իմ հողն է, իմ ջուրն է, իմ վատն է, իմ լավն է, իմն է, վերջ։ Ամեն ինչ ասված է։ Այո, իմն է։ Ամեն ինչ ասված է։ Տիկին Հովհաննեսյան, ինչպիսի նոր ծրագրեր ունեք առջևում, նոր ներկայացումներ, այո, այո, ունեմ, ունեմ, բայց երևի չեմ բարձրաձայնի, պարզապես ես կխնդրեմ ձեզ մի քիչ սպասեք, և հերթական անգամ դուք կդառնաք իմ հանդիսատեսը, սիրով, մեծ ծրագրեր կան և ենթադրում եմ, որ և բարդ և հետաքրքիր։ Մեծ սիրով։ Գիտեք, առհասարակ իմ տաղավարում շատ տարբեր հյուրեր եմ ունենում և բոլոր այն հույսով, այն սպասումով, որ գուցե մի օր ամեն ինչ կփոխվի և կինոն, թատրոնը, մշակույթը նորից կունենան այն վերածնունդը, որ ունեցել ենք ժամանակին։ Դուք ունեք, վերջապես կհաղթենք այս չարին։ Գիտեք, աննարիմ է անընդհատ սև գույնը, բնության մեջ էլ է այդպես, սևը փոխարինվում է սպիտակով, սպիտակը մի այլ գույնով, ես իհարկե հավատում եմ, այսպես չի կարող երկար տևել, մենք, ես չեմ սիրում այդ արտահայտությունը, մենք քիչ ենք, հայ ենք և այլն էդ, այնքան էժանացել է այդ ամենը, բայց մեր մեջ, մեր ազգի մեջ ինչ-որ առեղծված կա, անբացատրելի, մենք մնայուն ազգ ենք, եթե կուզեք այո պայքարող, պայքարը մեր ենթագիտակցության մեջ է, մեր արյան մեջ է, գենետիկորեն, գենետիկորեն, չէ, որ այդքան մենք տարապյալ, եկել ենք, եկել ենք, եկել ենք, եկել ենք, զոհեր ենք, տվել, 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 միջև ես վերջերս տալիս ենք, այո, պիտի պայծառանանք, պիտի շնչենք, պիտի արևշող դառնանք, այլ կերպ, շատ ազգեր վերացել են, գիտեք, իհարկե, չեմ կարծում, որ մենք այդ տեսակն ենք, անհնարին է, մենք պիտի գոյատևենք ու լավ, լավը պարտ մեջքներս ուղեղ, ուղաց և բոլոր ոլորդներում, ես չեմ սիրում, երբ հիշում են նարեկացում, բայց պիտի հիշատակեմ, ես պիտի հիշատակեմ Արամ Խաչատուրյանին, դրանք մեր աստղերն են, իրոք աստղերը, ոչ թե սորվա աստղիկները, հասկան, ունենք, ունենք, այս ազգը ունի այդ պոտենցիալը, ոտքի կանգնելու, շտկելու շատ բաներ, պարզապես ենթադրում են, որ դժվար է լինելու։ Բայց կարող ենք հաղթահարել։ Բայց կարող ենք, սովորենք, պիտի հաղթահարենք, ուրիշ կեր, ուրիշ ճանապարհ չունենք։ Թերևս ձեր խոսքերից այն կողմ ոչինչ էլ չեմ ուզում ավելացնել։ Բայց ուզում եմ, որ դուք ի նկատի ունենաք, որ սա փուչ օպտիմիզմ չի, սա տառապած օպտիմիզմ է, մենք տառապել ենք, որ եկել ենք այդ եզրակացության, որ այլևս բավ է։ Բավ է։ Բավ է։ Շնորհակալ եմ ձեզ այս գեղեցիկ հարցազրույցի համար, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք և հյուրընկալեցիք ինձ։ Ես շնորհակալ եմ, Տիկին Սարգսյան, որ դուք երևի թեմատիկ առումով ոչ այդքան արվեստին մոտ է կանգնած, թույլ տվեք ասել, բայց չեք կարող առանց արվեստի, արվեստն էլ եք վերհանում և շոշափում արվեստի բոլոր հարցադրումները, պրոբլեմները և այլն, եկեք այսպես ավարտենք, եթե թույլ տաք, առանց արվեստի կյանք չկա։ Այսօր այսքանը կհանդիպենք։